Դատարանը վաղը քննելու է Գագիկ Ծառուկյանին կալանավորելու հարցը։ Ծառուկյանը, Արթուր Վանեցյանը եւ Դաշնակցությունը այսօր հայտարարել են, որ հանրահավաք են նախաձեռնել։ Հայաստանում Ռուսաստանի գործակալների շուրջ աղմուկը չի մարում։ Ազգային անվտանգության ծառայությունը քննություն է սկսել, Գագիկ Ծառուկյանի թիմակիցներն ասում են, թաքցնելու բան չունեն։ Դատարանը հերակա որոշեց կալանավորել Միքայել Մինասյանին։ Սա հիմք է նրան արտահանձնելու համար, եթե այլ պետության քաղաքացիություն չունի։ Բելարուսում բողոքի ցույցերը չեն մարում, այլ հարցերով ներքին տարաձայնությունների պատճառով Եվրամիությանը չի հաջողվում պատժամիջոցներ սահմանել Լուկաշենկոյի դեմ։